Դեկտեմբերի 6-ի հանրակրվեում իշխանությունների ներկայացրած համանադրական փոփոխությունների համաժողովրդական մերժումը եւ դրան հետեված արդյունքների խայտառակ կեղծումը եւ ժողովրդի կամարտայտմանը հակառակ արդյունքի հայտարարումը երկրում ստեղծել են նոր իրավիճակ։ Բոլորը գիտեն, որ իշխանությունը չունի ժողովրդի աջակցությունը, որ այն պարտվել է եւ անամոթաբար կեղծել է հանրակրվեն։ Դա գիտի ժողովուրդը, անդիմությունը, ինքը իշխանությունը, քաղաքացիական հասարակությունը եւ միջազգային հանրությունը։ Եվ մեր հասարակությունը եւ միջազգային դեմոկրատական հանրությունը այսօր բարձրաձայն պահանջում են, որ վերջապես վերջ դրվի երկրի գլխավոր չարիքին ընտրությունների կեղծմանը։ Միջազգային հանրությունը, ազդված լինելով մեր ժողովրդի ակտիվ կամարտահայտությունից եւ դրան հետեված ընտրակերտարության ծավալից, այսօր աննախադեպ հայտարարություններ եւ քայլեր է կատարում, պահանջելով արմատապես վերափոխել ընտրական օրենսգիրքը, ինչը թույլ կտա Հայաստանում վերջապես ազատ եւ արդար ընտրություններ անցկացնել։ Այս վիճակում Հայաստանի քաղաքական ուժերը եւ քաղաքացիական հասարակությունը ուղղակի պարտավոր են ստեղծել ընտրական օրենսգրքի առանցքային եւ արմատական փոփոխության պահանջների միասնական այնպիսի մի փաթեթ, որի իրագործումը էապես կնեղացնի ընտրակերտարարության դաշտը։ Նկատի ունեմ ընտրողների կողմից ստորագրված ցուցակների հրապարակումը, ընտրացուցակների մաքրումը, բոլոր տեղամասերում ինտերնետային տեսախցիկների տեղադրումը, մատների թանակոտումը։ Իշխանություններն իհարկե կատաղի դիմադրություն ցույց կտան այս փոփոխություններին, որովհետև դա կնշանակի ըստ էության մեծ ընտրակերտարարության վերջը։ Պետք է ստեղծել հետևաբար այս պահանջների շուրջ միասնական քաղաքական եւ հասարակական այնպիսի հզոր ճակատ, որ իշխանությունները ստիպված լինեն գնալ զիջումների։ Խորհրդանական ուժերը կարող են համախմբման օրինակ ծառայել։ Մենք դիմում ենք իշխանական կոալիցիայից դուրս բոլոր խմբակցություններին, ինչպես նաեւ խորհրդարանում ներկայացված, բայց որևէ խմբակցությունում չընդգրկված քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, սկսել աշխատանքը այդ միասնական պլատֆորմի ստեղծման շուրջ։ Վստահ ենք, որ այս հարցում համախմբումը գործը առաջ կշարժի։